ամրացնող հիմք եմ ձեռք բերել եղունգների համար, Մագնիտ բազն է, սա է, տեսեք, Faberlic ֆիրմայից եմ ձեռք բերել, արտիկուլն է 71 050, մի փոքր պատմեմ իր մասին, այն նախատեսված է հատուկ եղունգների թիթեղը, ուրեմն գունավոր ծածկույթի կիրառման համար, պատրաստելու համար, երկարացնում է մատնահարդարման կայունությունը, ուրեմն հարցվածների 70%-ը հաստատել է մինչև 7 օր առանց ճաքերի, երկուսը մեկում հիմք և ամրացնող, ուրեմն միջոց մեկ սրվակում։ Ես արդեն ուղղակի օգտագործել եմ որպես ամրացնող միջոց, երկու շերտ եմ օգտագործել, նայեք ինչ հետաքրքիր է։ Հարթեցնում է եղունգների մակերեսը գույնի ավելի, ուրեմն հեշտ կիրառում, կանխում է եղունգների թիթեղի դեղնումը ֆրանսիական բանաձև եղունգների ինտենսիվ խնամքի համար։ Շատ հետաքրքիր նուրբ գույն ունի, եղունգներին հաղորդում է խնամված տեսք, ուրեմն մագնիսական միկրո կապող մասնիկները աներային եզակի տեխնոլոգիան ապահովում է գունավոր ծածկույթի, ուրեմն մեխանիկական ամրացում հիմքի վրա, պաշտպանեք եղունգները, ուրեմն գունակավորումից և դեղնումից, ամրացրեք և բարելավեք եղունգների վիճակը։ Բիոկերամիան և արտոնագրված հեքսանոլը եղունգները ամրացնում են հզոր համալիր և հարուստ են հանքանյութերով և կենսաակտիվ նյութերով։ Նանոնյութը, որը օգտագործվում է բժշկության մեջ վնասված հյուսվածքները փոխարինելու համար է։ Այսպիսի հետաքրքիր տարբերակ է ընտրել Faberlic ֆիրմայից, լինքը նկարագրության բաժնում եք գտնելու, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի հետագայում էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնեք։ Առայժմ։